Այժմ մենք գտնվում ենք Եվրոլաբ ախտորոշիչ լաբորատորիայում, որտեղ կիրականացնենք D-դիմերի հետազոտություն Rose Diagnostics ընկերության Cobas H232 սարքավորմամբ։ Սարքը նախատեսված է կրծքավանդակի ցավով և շնչառական ախտանիշներով հիվանդների օպտիմալ վարման համար։ Սարքը հնարավորություն է տալիս նախահիվանդանոցային պայմաններում որոշել կենսական նշանակություն ունեցող պարամետրեր և ուղարկել հաջորդ օղակին, որը ընդունելու է բուժառուին։ Cobas H232-ի միջոցով իրականացվող թեստերն են՝ տրոպոնին T, NT-proBNP, CK-MB, D-դիմեր և միոգլոբին։ Նախ լրացնում ենք բուժառուի տվյալները։ Այնուհետև տեղադրում ենք թեստ երիզը և հեպարինացված արյան նմուշից 150 միկրոլիտր կաթեցնում ենք թեստ երիզի վրա։ Սպասում ենք 10 րոպե։ Սարքը կարող եք ձեռք բերել Կոնցեռն Էներգոմաշ ընկերությունից։ Հարցերի դեպքում գրեք կամ զանգահարեք նշված հեռախոսահամարով։